Թուրքիայի գործակալներ տերմինից հասան վերբալ մարմնավաճառներ պիտակավորմանը։ Առաջին դեպքում իրար էին գործակալ անվանում, երկրորդ դեպքում հասան չորրորդ իշխանությանը՝ լրագրողներին, ԶԼՄ-ներին, պիտակներ կպցնողը՝ Վահագն Ալեքսանյանն է։ Նոյեմբերի 9-ից հետո այնտեղ գերիշխող է դարել բացառապես ատելության խոսքը։ Նրանք լրագրողներ չեն, նրանք վերբալ մարմնավաճառներ են։ Առաջին արձագանքները թեև հատուկ են, բայց հնչեցին ազգային ժողովում։ ԿՊԱ-ական պատգամավորի վարքագիծն ու բառամթերքը քննադատողները միայն ընդդիմադիրներն են։ Գեղամ Մանուկյանը լրագրողների նկատմամբ տեղի ունեցողն անվանեց տերրոր ու տեղեկացրեց, որ դիմելու է միջազգային կառույցներին։ Տերրորի զոհ է դառնում հասարակությունը, նաև քաղաքական մեծամասնությանն եմ դիմում։ Հիշեք, վաղը կարող է իշխանության չլնեք։ Հիշեք, վաղը իշխանության չլնելով դուք էլ կարող է այդ պաշտպանության կարիք ունենաք։ Հանուն բոլորի մի թույլ տվեք այդ տերորը։ Հանուն բոլորի մի թույլ տվեք այդ տերորը։ Պատիվ ունեմի քարտուղարը հայտարարեց, որ իրենք պատրաստ են օգտագործել օրենսդրական ամբողջ գործիքակազմը, որ ոչ մեկի մտքով չանցնի պիտակավորել չորրորդ իշխանությանը։ Ընդդիմադիր պատգամավորն էլ հարց ունի իշխանականներին. Ձեր կողմից ընտրվել է ազգային ժողովի փոխխոսնակ մի մարդ, պարոն Աշակյանի մասին եմ խոսում, ով բռունցքներով հարձակվել է լրագրողի վրա։ Իսկ ինչպես անվանել այն անձանց, վերբալ մարմնավաճառ էր, հա, տերմինը ընտրած Վահագ Ալեքսյանի, որոնք մեր ազգաբնակչությանը կերակրում են պերֆեկտ TV-ով։ Ինչպես անվանել այդ կոնտենտը ստեղծողներին, ինչպես անվանել դա ֆինանսավորողներին։ ԿՊԱ-ականների շարքերում եղած նախկին լրագրողները կամ լրությամբ պաշտպանեցին լրագրողներին վիրավորող իրենց գործընկերոջ ասասները կամ հենց խոսքով։ Բա մեր գործընկեր Վահագն Ալեքսանյանը այս երևույթին ի՞նչ անուն տա։ Պետքա տա այն անունները, այն որակումները, որոնք որ տվելա։ Վահագն Ալեքսանյանը ոչ միայն ներողություն չխնդրեց, այլև հաջորդ օրը կրկնեց ասածը։ Այս մարդիկ բնական չէ, որ վերբալ մարմնավաճառներ են, ես չեմ վախենում այս բառերը կրկնելուց։ Լրագրողական ու խոսքի ազատության պաշտպանությամբ զբաղվող կառույցները հենց Վահագն Ալեքսանյանի ասածն անվանեցին դասական ատելության խոսք։ Պահանջում են, որ կամ ինքներողություն խնդրի լրագրողներից, կամ այն ուժը, որին ինքը ներկայացնում է։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավարը պնդում է, որ այս պատգամավորով պետք է զբաղվի ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը։ Կոնկրետ այս պատգամավորի վարքագիծը պետք է քննության առարկա դառնա ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովում, հասկանալու համար, որ այս մարդը արդյոք պատկերացնում է իր անելիքը, իր պարտականությունները, թե ինչու է նա հայտնվել ազգային ժողովում, արդյոք իր գործը X բարձրաստիճան պաշտոնյայի ընտանիքի արժանապատվությունը պատիվը պաշտպանելն է։ Եթե այո, ուրեմն ինքը կարող է որպես փաստաբան վարձու աշխատանքի անցնել եւ իրականացնել փաստաբանական գործնության շրջանակում։ Ժուրնալիստների միությունը պահանջում է, որ իշխանությունները կարգի հրավիրեն, ինչպես հայտարարության մեջ է նշված, թիմակից խոսափողին ու կանխել քաղաքակրթության դեգրադացիան։ Իշխանության առանձին ներկայացուցիչներ իրենց անպարկեշտ խոսքով լրագրողներին պիտակավորելու ցածրարժեք ու գռեհիկ ելույթներով անցնելով բարեկրթության բոլոր սահմանները կարծես բացահայտում են իշխանությունների իրական վերաբերմունքը մամուլի եւ ընդհանրապես ազատ խոսքի նկատմամբ։ Լրատվամիջոցներին ու լրագրողներին կոչ են կանում չտրվել սադրանքներին, սադրիչ հայտարարություններին ու գործողություններին եւ նույնիսկ ամենածանր իրավիճակներում հավատարի մնալ մասնագիտական բարձր առաքելությանը։ Իշխող ուժի ներկայացուցիչի վարքագիծն ու բառամթերքը դատապարտող տասնյակ լրագրողական կազմակերպություններ հիշեցնում են, որ դա հարիր չէ պատգամավորի կարգավիճակին։ Արձանագրում են, որ իշխանական ոչ մի գործիչ այդպես էլ չքննադատեց կուսակցի անպատասխանատու հայտարարությունները։ Շեշտում են, որ հենց դա կարող է խորացնել հասարակության պարակտվածությունը, անհանդուրժողականությունն ու հայհոյախոսությունը։ Մարդու իրավունքների պաշտպանը արտահեր ձեկույս կհրապարակի ԶԼՄ-ների խնդրի վերաբերյալ։ Արման Թաթոյանը պնդում է, որ իրենց կառույցի համար լրագրողները ռազմավարական գործընկեր Ուզում եմ բոլոր պաշտոնատար անձանց զգուշացնել, որ հատկապես այդպես ընդհանրական որակումները լրագրողների աշխատանքի հետ կապված, ոչ միայն լրագրողի աշխատանքի նկատմամբ մեծացնում են կարծրատիպերը, այլ նաև երկրի ժողովրդավարական համակարգի, մարդու իրավունքների համակարգի համար են վնասակար։ Եվ սա պետք է բոլորը նկատի ունենան, առաջնահերթ պաշտոնյաները իհարկե։ Վահագն Ալեքսանյանի վիրավորական արտահայտություններն անհասցե են, առանց փաստերի, հետևաբար բարդանում են նրան իրավական պատասխանատվության ենթարկելը։ Իրավապաշտպանները հայտարարում են, որ լուծումներից մեկը հանրային քննադատությունն է։ Պնդում են, որ եթե չկա քաղաքական կամք հրաժարվել փողոցային բառամթերքից, դրա դեմը պիտի առնի հանրությունը։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։